לוי בחר אבנר, תסטנר, פסקאי ג'ובי, נרגעי אבצוצי שמר, יוסי לוי נרגענר. מגסטי חבק פאצים, אנקה מייבס, בורבס, נוין אנדניקי, בתקנו המצב, ביימנרו תרומוב, Արդեր դեղեր ապրով, հարցերում դարդեր հայեցակետերով մոտեցով, սակայն մեր կյանքի ճամպուն թիմած մեկ նպատակը, որով էդև մեր հայրենիքը մեկ է, մեր պահանչադիրությունը մեկ է. Տարբեր մոտեցումներով, տարբեր շեշտավորումներով մենք կխոսինք և պիտի խոսինք մեր թիմած ունենալով նույն սրտազան նպատակը։ Եվ այդ նպատակը ինձ համար ազգային վահանչադիրություն է։ Ես մեր ժողովրդի վահանչադիրությունը հայտադիներ սահմաններ Հուրս կնգադեմ ավելի լայն շրջակծի մեջ տեսնելու։ Հանորամար ես կսիրեմ խորձածել ազգային պահանչադիրություն հարը անտե հայտած հարը։ Ինչպես տիճարաջ պարոն Կասպարը լսավ, ես շատ ըսպաղած ընլալով, Ինչ կային այստեղ։ Սակայն ինձ ինքս հանցավոր պիտի զգայի, եթե չկային։ Որովհետև հայտադը, ազգային պահանչադիրությունը մեր եկեղեցու համար և հատկապես Մեծիտան Ընկիլիկիո Կաթողիկոսության համար սովորական երևույթ մջի, սովորական թատ մջի, գոյութենական իրականություն դարձած է, հատկապես կշեշտեմ, Մեծիտան Ընկիլիկիո Կաթողիկոսության համար։ Հայոց ցեղասպանության տարիներում երևակայեցեք, երբ Մեծիտան Ընկիլիկիո Կաթողիկոսը, Սահակ Կաթողիկոս, Օսմանյան թուրք պետության կողմէ հրահանգ կստանա 48 ժամեն հերանալու Սիսի պատմական թարավոր կաթողիկոսականեն։ Եվ գնդակ երևակայել, որ Սահակ կաթողիկոսի հաջորդող կաթողիկոսները Անտրիասի մեջ լուր պիտի մնային, լուր չմնացին։ Անցնող տասնամյակներու Մեծիտան Ընկիլիկիո Կաթողիկոսներ յուրաքանչյուրը իր մոտեցումով, իր ձևով, իր շեշտավորումով մեր ժողովրդի սրբազան թադը հետապնդեց։ Սահակ Կաթողիկոս եղավ փապարական, Օսմանյան Կաշրությունը գրնա ուրանալ, սակայն չի գրնա ուրանալ պատմական իրողությունը, թե ինչ որ կատարվեցավ Օսմանյան Կաշրության սահմաններին ներս։ Սահակ Կաթողիկոս մեր եկեղեցին դարձավ ակ սորական և շրջեցավ հայրապետական Քավազանը ցերքին, Ալեն, Դամասկոս, Երուսաղեմ, Կիպրոս, Բեյրութ, Փարիզ և վերջապես հաստատվեցավ Անտրիասին։ Եվ մեր Կաթողիկոսները Անտրիասի մեջ, ինչպես ասի, զանազան սևերով հետապնդեցին մեր ժողովրդին արդարադը, Մեծիտան Ընկիլիկիո Կաթողիկոսության օրակարգի վրա առաջնահերթ դեր գրավեց մեր թադը։ Մեր թադը նաև եկեղեցու թադն է, ոչ այս կուսակցության կամ այն կուսակցության, այն կազմակերպության կամ այդ կազմակերպության, այն մեր ժողովրդին թադն է,
Եմեր ժողովրդին թադը լալով, մեր թադը մեր եկեղեցվո թատն է, ու պետք է հլա մեր եկեղեցվո կյանքին ու առակելության մայն էչին վրա առանցկային դեղ կրավելու։ Որով է մեր թադը մարդկային իրավանցթատն է, եմ մարդկային իրավունքները ոյիվ է եկեղեցվո առակելության գոչումին անպաժան մասն է։ Մարդկային իրավունքները, աստվածային իրավունքները, հացեք, հրճակակիրը մարդկային իրավունքները, հացեք եվրովական, եմ միջասկային, հոմոր դեսագի, պետական, միջ պետական օրենքները առնչված մարդկային իրավանց, մարդկային իրավունքները, մեզի համար, ոյև է գրոնին համար, աստվածատուր իրավունքները, արդարության հարցը, խաղաղության հարցը, արժանապատվության հարցը, ոյև է մեկը չի գրնա խլել մարդու ձերքեն, մարդու իրավունքները, եվ հետև ապար եկեղեցին այսօր, բոլոր եկեղեցիները, մարդկային իրավունքներ ու նկատմամբ հստակ և կաչ դերապերում բարավան մեր եկեղեցին, ըլլալով ազգային եկեղեցին, մեր եկեղեցին շաղախված ըլլալով մեր ժողովրդի աղրումներում, դակտապներում, ծկտումներում էր չի գրնալ, անդարբեր մնալ, կամ լուսանցկային պարձնել մեր ժողովրդի վահանջատիրությունը։ Եվ հետևաբար այսօր մենք որպես եկեղեցի պիտի շարունակենք վերանորոգ թափով և հստակ տեսիլքով մեր ազգի պահանջատիրության պայքարը։ Ամսոր տասնամյակներում, երբ կխոսեինք այդ հատի մասին, այսօր պապես հիշեմ, երեք հարել եմ գործած էինք, հայդ հատի աժմիականացում, հայդ հատի քաղաքականացում և հայդ հատի միջազգայնացում։ Այս երեք հարերով արտահայտվող կյանքի վիճակները հայդ հատի կծով պաստորեն իրականացած են։ Անցնող տասնամյակներու ընթացքին հայդ հատի մարմինները, մեր եկեղեցին, մեր կազմակերպությունները իրենց դգնաչան հետևողական աշխատանքով հայդ հատը միջազգային համայնքի օրակարգին վրա կտրի։ Երբեմն այդ օրակարգին վրա հայդ հատը դարձավ աժմիական առաջնակայեր, երբեմն ոչ։ Եվ հայդ հատը մեզի համար ոչ կրոնական հարց է, ոչ ըսկացական հարց է, էյապես ժողովրդի այն իրավունքն է, և հետևաբար քաղաքական հարց է, ժողովուրդը դուրս ներկված է իբաբենական բողերեն, ժողովրդի մարդկային ազգային իրավունքները խլված են, և հետևաբար այսօր կգտնեմ շնորհիվ մեր ժողովրդի զավակներում տկնաճան հետևողական աշխատանքին միջազգային համայնքի օրակարգին վրա դեր գրաված է հայդ հատը։ Անցնող տասնամյակներում, և մինչև այսօր, մեր ազգային պահանջատիրության պայքարի մեջ մենք հատուկ շեշտը բերինք ցերասպանության ճանաչման վրա։ Արդար և ճիշտ մոտեցում էր։ Եվ այս ուղղությամբ հսկա աշխատանք կատարվեցավ։ Եվ ինչպես կտեսնենք, ցեղասպանության ճանաչումը դակավ աջող ալիքի նման սկսավ տարածվիր ամեն դեր, պետություններ, կազմակերպություններ, նահանգներ և այլն և այլն սկսան հաջորդ հավար ճանչնալ ցեղասպանությունը և այս ընթացքը պետք է շարունակվի։ Սակայն, ինչպես վերջերս հաճախ կգրկնեմ,
ժամանակը հասած է, որ մենք մեր ազգային պահանջադրության շրջակցել ներս ինչ աշխատանք որ կկատարենք հանքրվանային կերպով, հարաչատվական ընթացքով ու ինք թեպի իրավական տայք։ Ճիշտ է, ակտիվիզմը շատ կարևոր է։ Այսօրվան աշխարհի մեջ ամեն դեր պետք է նաև ակտիվիզմով մենք սպաղի կարևոր է։ Սակայն տարբերությունը պետք է դնենք ակտիվիզմի և ակշնի միջև։ Եվ մեր աշխատանքը պետք է իրավական հիմք ունենա այսօր մանավանդ։ Այս ուղղությամբ աշխատանք կատարած ենք, բրբդումներ կատարած ենք, հանդիպումներ ունեցած ենք, առավելագույն նվաճապով ծանոթ ենք միջազգային օրենքի, պետք է լինի իրավաշտ։ Միջազգային օրենքի դրյալները այնքան նվաստավոր չեն մեր ժողովրդի թադին, թե ճանաչման իմաստով, եթե հաճույքի իմաստով, սակայն կան որոշ դրյալներ, էականը մեզի, այդ դրյալները ուսումնասիրել, մեկնաբանել և համապատասխան կերպով ներկայացնել միջազգային շրջանակները մեզ։ Եվ շատ լավ գիտենք, որ ներկա աշխարհի մեջ աշխարհաքաղաքական պայմանները, աշխարհաքաղաքական շահերը քերիրել են դժբախտաբարական միջազգային օրենքը։ Շատ լավ գիտենք, պետք է լինի իրավաշտ և համապատասխան կերպով մեր թադը հետապնդել։ Հոսքիս սկիզբը գսեի, որ մենք ավելի լայն շրջակցի մեջ պետք է դիտենք մեր թադրը որպես ազգային պահանջադիրություն։ Նախքան Հայաստանի վերանկախացումը տարբեր մոտեցում ունեինք, տարբեր պարտավարություն, ռազմավարություն ունեինք։ Հայաստանի վերանկախացումեն հետո չենք կրնալ, իրավունք չունինք նույն մոտեցումով, նույն շեշտավորումով շարնակել մեր թադիր հետապնդումը։ Մեզի համար ազգային պահանջադրության հիմքը Հայաստանի հզորացումն է ամեն բանի առաջ։ Ներկա Հայաստանի հզորացումը մեր ազգային պահանջադրության հիմքն է։ Եվ մենք նա գետը սովետական շրջանին մենք գսեին հայ ժողովրդի իրավունքներուն իրավադերը Հայաստանն է, սովետական շրջանին լսեին, և այսօր առավել քան երբեք ազատ անկախ Հայաստանը ինքն է իրավադերը, պահանջադերը մեր ժողովրդի արդար իրավունքներուն։ Եվ հարյուրամյակի հռչակագիրը Հայաստանի նախագահին գոմե ծիծերնագա պետի մեջ կարգացված համայն աշխարհի դիմաց եկափաստերու, թե Հայաստանը ինքը իրավադերն է և պահանջադերն է մեր ժողովրդի իրավունքներուն։ Եվ թե մեր ժողովրդի իրավունքներուն հետապնդումը Հայաստանի արդակին հարաբերության օրակարգին վրա մնայուն դեր։ Երկրորդ, մեր ազգային պահանջադրության հիմքը Արցախի մեր ժողովրդին ինքնիշխանության, անկախության իրավունքի պաշտպանությունն է և ամրապնդումը։ Եվ այս ուղղությամբ անցնող տարիներում ընթացքին թե Հայաստանի պետությունը, թե Արցախի պետությունը, եթե հայթադիմ արմիններ և հովարս զանազան գերբերով աշխատանք տարին գերբերի շարմակեն տանեն ինչպես կիչարակ լսեցինք, Հայաստանի ամբողջական զորակցությունը, ըսվիրքի ամբողջական զորակցությունը ես կնկատեմ հիմնական, էական Արցախի նկատմամբ։ Մեր ժողովրդի իրավունքն է,
Արցախի անկախությունը։ Ամեն բանի առաջ մեր ժողովրդի պատմական իրավունքն է, որը մեր ժողովուրդը հոր է, մեր ժողովուրդը Արցախը չքրավեց, ուրիշներ ուրիշին նվեր դրին, ուրիշներ քրավեցին, մեր ժողովուրդը հոր է, Արցախի հողին վրա, իր հողին վրա, իր պատմական հողին վրա։ Հիմնականը մեզ համար մեր այդտեղ ներկայության նաև դա իրավական հիմք։ Մեր ժողովուրդը հոր է և հոր պիտի մնա։ Մեզ համար Արցախի հոգային պահանջ բերանտած այս բարերը գոյություն չունի։ Մեր ժողովուրդին արդար իրավունքն է իր հողին վրա, իր անկախությունը, իր ինքնիշխանությունը կազմակերպել։ Մենք այս գիտակցությամբ, այս մոտեցումով մի զորավի կանգնացենք և պիտի շարունակենք կանգնել Արցախի անկախ պետության։ Վերջապես, մեր ազգային պահանջարկության այլ տարածքը հայոց ցեղասպանության ճանաչումն է և կգտնե այդ ճանաչումը մենք պետք է առանց անդեսելու ճանաչման գործընթացը անցնենք դեպի իրավական մարզը։ Եվ այս ուղղությամբ մեծիդարին գիտելու գործունեությունը առաջին հիմնական կոնկրետ քայլը արավ թուրք պետության թեմ պատպանալով և պահանջելով մեր աթորին, մեր եկեղեցվով, թարավով, պատպական կաթոլիկոս առանը։ Ես ամեն մեր իրավունքն է, մերն է, այդ կարույցը հասարավոր եկեղեցիներ, հասարավոր ասկավատկան, համայնքավատկան, անհատական գարվածներ, մերն է, այս գիտակցությամբ մենք պիտի շարունակենք մեր պայքարը։ Այո, մեր պայքարը քաղաքական, իրավական հիմք պետք է ունենա։ Սակայն այդ պայքարին մենք պետք է դանք նաև մարդունակություն։ Քաղաքական հարաբերությանց մեջ, թիմարակիտական հարաբերությանց մեջ ճգունությունը կարևոր է, ես հատ գիտեմ։ Սակայն այդ ճգունությունը երբեմն պետք է ունենա իր մարդունակությունը։ Եթե այդ ճգունության, այդ թիմարակիտության, այդ քաղաքական հարաբերության մենք չմիացնենք, չընդունենք, չշարունակենք մեր պահանջադիրական ոգին, մեր մարդունակությունը, մենք կկործնենք մեր իրավունքները։ Մենք պահանջադիր ենք, քանի իրավական, քաղաքական, կրոնական, ազգային իմաստով, և մեր պահանջադիրությունը պետք է մենք ամեն դեր սփրենք, խոսենք ու գործենք և միասնապահ պայքարենք։ Ահավասիկ Եվրոպայի սրտի վրա հաստատված այս կետոնը կարևոր թեր ունի այս ուղղությամբ։ Քիչերած սկսեցի Կասպարին խոսքը շատ ամփոփ գծերով ներկայացուց այս կետոնին աշխատանքը։ Եվ մենք պետք ամեն դեր պետք ունի մեր աշխատանքը։ Եվրոպան բնականաբար կարևոր է, Հյուսիսային Ամերիկան կարևոր է, սակայն ես կգարձեմ, որ նաև կարևոր է իսլամական աշխարհը, սիրելի բարոն Հակոբ, իսլամական աշխարհը, իսլամական աշխարհի մեջ մեր թադը այնքան ներկայություն չէ, որքան պետք է, որ ըլլան Լիբանանին, Սուրիային դուրս պետք է բերենք մեր թադը։ Ճիշտ է, իսլամական աշխարհի մեջ այսօր կան ներքին ազգայնություններ, կոնֆլիկտներ և այլն և այլն, պետք է ճիշտ կերպով օգտագործեն։ Ինևաս մեր թադի։ Մեր թադի համար հսկա կարելություններ կան իսլամական, արաբական աշխարհի մեջ և նաև հարավային Ամերիկա, հատկապես մարդկային իրավանց, արդարության գծով հարավային Ամերիկան հատուկ ազգայնություն մտնում։ Հետևաբար, կարևորելով հանդերձ Եվրոպան,
Ես վիճարաչալեմ, որ մեր հայքատի մարմինները, գաղութները առավելատուն չափով տարածվին եւ երկրոնանան հոն, ուր ինվաս մեր թադին, գրնանք որոշ զորակցություն ամահովել մեր շուրջաբանել։ Հետևաբար, ես անգամ եւս ողջունեմ ձեր գրասենյակին կատարած աշխատանքը եւ կվստահեցնեմ ձեզի, թե մեծիտանը գիլիկյո գացողոսության ամբողջական զորակցություն ունի։ Ուր որ ազգային պահանջատիպությանի խնդիր աշխատանքը կատարվի, կարևոր չէ որ ուղում է։ Մենք, որպես եկեղեցի, որպես մեծիտանը գիլիկյո գացողոսություն այդ աշխատանքին հետ ենք, զորագից, խորձագից, թող Աստված օրհնե մեր ժողովրդի զավակները, հզորացնե Հայաստանը, հզորացնե Արցախը, որպեսզի մենք այսպես վերանորոգ թափով շարունակենք մեր ժողովրդի հավաքական պայքարը ազգային պահանջատիպությամբ։